Այսօրվա միջոցառումը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության ֆորումը նա մեզ համար առիթ է հանդիսացել, որ ամենասկզբում արարողակարգային միջոցառում իրականացնենք, որից հետո խոսքով հանդես կգանք եւ ես եւ պարոն Անտինյանը, հետո ֆորումը կմեկնարկի, որտեղ ֆորումը ինքնին մենք չենք հայտարարում, որ կուսակցության նախաձեռնությունն է, ֆորումը ինքը հարթակ է, որտեղ բազմաթիվ մաքուր ուժեր, քաղաքական ուժեր, կուսակցության ղեկավարներ քննարկումների համար հարթակ կունենան որպես նոր քաղաքական դաշտի հիմնադիրներ, այսպես կարելի ասել։ Նպատակը, որ առաջին մասը արարողակարգային ցանկացանք անել, դա նաև շեշտադրում է Շնորհապետական կուսակցության առաքելությունը առ այն, որ մենք չենք պատկերացնում միայն Շնորհապետական կուսակցությունով գնալը, այլ նաև մեր հետ համախոհ անձինք կարող են Շնորհապետական կուսակցության դրոշի ներքո մասնակցել ընտրություններին եւ պարոն Անտինյանը որպես համախոհ ընկեր, որպես մարդ, որը հանրային հեղինակություն է, սեփական նախաձեռնությամբ կամք հայտնեց որպես անհատ միանալ կուսակցությանը եւ առաջարկեց կետեր, ընդ որում այս կետերը, որոնք որ մենք մշակել ենք պարոն Անտինյանի առաջարկությամբ է, որ մենք վավերացնենք միասին։ Հետո արդեն մեր ընդհանուր խոսքի ժամանակ 5 ժամանակ կունենանք, որպեսզի ներկայացնենք վավերացումից հետո մեր տեսակետը ու կմեկնարկենք ֆորումը։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։